Պարոն Վարդևանյան, բացում եք ձեր ու Հայաստան դաշինքի միջև չլուծված հարցեր չկան, ընկերական հարաբերություններ են։ Նոր ձեզ մեղադրում էին ընտրակաշառքով ԱԺ փոխոսնակ դառնալու մեջ։ Եվ նաև ասում են մեկնաբան եք Տիկին Խամոյանը, այստեղ չի, բայց ես այլ բան եմ ուզում մեկնաբանել։ Տիկին Խամոյանը տևական ժամանակ է եւ նաև այսօր այս խմբակցությունից տարբեր գործընկերներ ասում են այ քաղբանտարկյալ է, օրինակ Արեգնազ Մանուկյանը եւ ինչու չեք խոսում այդ մասին։ Ես ունում Տիկին Խամոյանին դիմեմ, ասում Տիկին Խամոյան, ինչ չեք լսում, երբ որ խոսում ենք այդ մասին։ Օրինակ ես մի քանի անգամ մեկնաբանել եմ, երբ որ հարց է հնչել դրա մասին ու ասել եմ, որ իհարկե ամեն դեպքում պետք է երեխայի լավագույն շահը պահպանվի, պաշտպանվի, բայց ասել, որ կին է դրան բերումով չպետք է կալանավորվեր, կամ ասել, որ նա քաղբանտարկյալ է, դա ես չեմ ասում, որ Տիկին Մանուկյանը մեղավոր է, ես անմեղության կանխավարկածը հարգում եմ, բայց դուք չեք հարգում մեր ինստիտուտները, որտեղ ասում եք, որ նա մեղավոր չէ, այլ միայն քաղաքական իր հայացքների բերումով է հայտնվել այդ կարգավիճակում։ Ես այդպես չեմ կարծում։ Նաև Տիկին Խամոյանը օրինակ չէր հիշում կանանց, երեխաների մասին, երբ որ օրինակ ես խորհրդարանի շենքի դիմաց կոչ էին անում հրոսակախմբերին, մեր հասցեներն էին հրապարակում, ասում են գնացեք ԿՊԱ-ական падգամավորներին բերեք ուժով։ Բայց ժամանակ ես իմ նույն տարիքի աղջիկ երեխայի հետ տանը միայնակ էի, երբ որ դուք հասցե եք հրապարակում ուղարկում եք մեր տուն։ Այդ ժամանակ ոչ կին կար, ոչ երեխա կար, ոչ կանանց իրավունքների պաշտպանություն կար։ Ու Տիկին Խամոյանը այն մարդկանցից էր այլ ընդդիմադիրներն էլ հետները։ Հիշում եք դոգի բանով, ուրեմն կոչով հայտնվել էին ազգային ժողովի դիմաց, որ ծափ էր տալիս, երբ որ բան էին անում, մեր հասցեներն էին հրապարակում։ Քաղբանտարկյալների մասին։ Իհարկե կարող եմ տարբեր զեկույցներ մեջ բերել, դա շատ երկար ժամանակ կպահանջի, այս առիթով չեմ անի, բայց այդ զեկույցները փաստում են, որ Հայաստանում խոսքի ազատության մակարդակը, ժողովրդավարության մակարդակը, մամուլի ազատության մակարդակը շատ բարձր է, եւ նաեւ կարող եմ համեմատականներ անցկացնել ձեր իշխանությունների օրոք այդ նույն ցուցանիշները ինչ ողբալի վիճակում են, բայց ես դա չեմ անի։ Դուք մեջ բերում եք ԵԽԽՎ բանաձևը, Տիկին Ղահրամանյանն էր կարծեմ, 19:00 բանաձևը, գործընկերներս ասացին արդեն ինչ մոտիվով է այդ բանաձևը առհասարակ ի հայտ եկել, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ դուք չէ, միգուցե, բայց ձեր հայրերը, երկու խմբակցության այդ առաջնորդների կհիշեն, որ 2008 թվականի դեպքերից հետո միջազգային տարբեր կառույցներ բանաձևեր ունեին Հայաստանի հետ կապված։ Օրինակ, ԵԽԽՎ-ն անգամ սանկցիա է կիրառել Հայաստանի դեմ, քաղաքական մոտիվներով բանտարկված մարդկանց քաղհալածյալ, քաղբանտարկյալ կոչելով, իսկ ձեր մատնանշած դեպքերի հետ կապված մեր իշխանության օրոք դուք գեթ մեկ դեպք չեք հիշի, գեթ մեկ ուրեմն բանաձև չեք կարող մեջ բերել, որ քաղբանտարկյալների արկայության մասին մի որևէ նշում լինի, չկա նման բան։ Իսկ ձեր իշխանությունների օրոք այդ ամեն ինչն եղել է, ու եմ ասում, Հայաստանը սանկցիաներ է կիրառվել Հայաստանի դեմ։ Ու բան է, այտենց ամեն մեկը, որ ենթադրյալ հանցագործություն կատարի, հետո մտնի քաղաքականություն եւ ասի ես քաղբանտարկյալ եմ, դա այդպես չէ։ Շատ հայտնի Վարդան Ղուկասյանի դեպքը։ Մարդը դուրս եկավ այդ նախաքննական մարմնից, ասեց ես իմ համար հանգիստ ապրում էի, դուք ինձ ստիպեցիք ես մտնեմ քաղաքականություն։ Հիմա դուք բոլորդ ասում եք բանը, քաղբանտարկյալ է։ Լավ է, մի հատ էլ այդ բանից չեք սարքում բերում, ասում Վարդան Ղուկասյանը քաղբանտարկյալ է։ Բայց դուք իդեպ մեջ բերեցիք նորից էլի ոնց որ Տիկին Ղահրամանյանն էր, իբր սրբազան պայքարի հետ կապված եղել է ԵԽԽՎ բանաձև, բայց Տիկին Ղահրամանյան ճիշտ ռակուրսից չեք ներկայացնում իրողությունը։ Բացի թիվ 5-ի ռեպորտաժները բանաձև կարելի է կարդալ, ու ես բայց ձեր համար կկարդամ այդ բանաձևի հատվածը, որը ձեզ պետք է որ հետաքրքրի։ Հա, այդ սրբազան պայքարի հետ կապված ինչ էր ասում ԵԽԽՎ, ուրեմն ձմեռային նստաշրջանում ընդունված բանաձևը։ Ասում էր, որ վեհաժողովը խորը մտահոգություն ունի եկեղեցու մի քանի հոգևորականների կողմից իշխանությունը բռնազավթելու ծրագրերի մասին տեղեկությունների առնչությամբ։ ԵԽԽՎ բանաձևում հայ առաքելական Սուրբ եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակի մասին 5.1 բաժնում գրված է, ցիտում եմ.
որ խորապես մտահոգված է վարչապետի եւ հայ եկեղեցու առաջնորդի միջև լարվածությամբ, ինչպես նաեւ հայ առաքելական եկեղեցուն պատկանող մի քանի հոգեվորականների կողմից իշխանությունը զավթելու դավադրությունների մասին հաղորդագրությունով։ Նաեւ ասվում է, որ մտել են քաղաքականություն, ինչը մեր համանդրությամբ եւ օրենսդրությամբ ջրբաժան կա այդտեղ։ Եղխվե ձեր մատնանշած բանաձևը դրա մասին էր խոսում։ Դա համար եկեք ճիշտ մեջ բերենք, ինչ է ասում։ Ինչ վերաբերում է ուրեմն այս Կտրիշ Ներսիսյան կաթողիկոս բանավեճին։ Ուրեմն Տիկին Հովսեփյանը արեկա ամենաակտիվն էր տենց խփում, երբ որ ասում են Կտրիշ Ներսիսյան։ Բայց Տիկին Հովսեփյան, դուք ինչու եք, ես ասում եմ ինչ ուզում եմ։ Ինչի եք ուզում հասկանամ, օրինակ հարվածում սեղանին։ Կարող է մարդը լինել հայ առաքելական սուրբ եկեղեցու առաջնորդ ու մի անգամ գնահատական չտա սեփական հոտին, հավատացյալ հոտին 120,000 մարդկանց հավատացյալների սովամահությունը Ռուսաստանի կողմից որպես հակահաբեկչական գործողություն անվանելը։ Օրինակ, ես դա չեմ կարողանում պատկերացնել։ Որևէ մի գնահատական չի տվել։ Օրինակ, նա կարծում եմ չի տվել, որովհետև 2023 թվականին Վլադիմիր Պուտինի կողմից արժանացել է պատվո շքամեդալի։ Միգուցե դրա համար չի տվել այդ արձը։ Օրինակ դուք ինչի չեք տվել։ Կարող է միգուցե այդ նույն Վլադիմիր Պուտինի կողմից ռուսամետ ուժ համարվող ուժի падգամավոր եք դարձել, դրա համար չեք խոսում։ Կարող է, բայց եկեք գնահատական տվեք, հետո նոր Կտրիշ Ներսիսյան լսելուց սենց արեք։ Ես Կտրիշ Ներսիսյան եմ ասել ու ասելու եմ։ Հարգելի գործընկերներ, ինչու եք խանգարում ելույթ ունեցողին։ Շատ լավ, ուզում եք այդպես, մի վարքյան, ուզում եք այդպես, կլինի այդպես, ոչ մի պրոբլեմ, շարունակեք Տիկին Հակոբյան։ Ոչ, դուք սկսեցիք երկու անգամ մենք դիմացանք, կլինի այդպես, ոչ մի պրոբլեմ չկա, շարունակեք Տիկին Հակոբյան։ Հայրենիքի փնտրտուքի մասին։ Այստեղ մի շաբաթ է, մեզ ասում են որն է հայրենիքը, հայրենիքի սահմանը որն է։ Ուրեմն 2024 թվականից մեր կրթական դպրոցի, միջնակարգ կրթության այդ համակարգում կա իմ հայրենիքը առարկան, կոչվում է իմ հայրենիքը, 5-րդ դասանում դասավանդում է, կա դասագիրք։ Ես ձեզ ուզում եմ մեջ բերել այդ դասագրքի 17-րդ էջից հատված։ Մենք ազգադավ իշխանությունները, որ ասում եք հայրենիք չեք ճանաչում, բան, արժեքներ։ Մենք երեխաներին սովորեցնում ենք 24 թվականին է ներդրել, թե որն է հայրենիքը։ Եվ ես ուզում եմ ձեզ համար կարդալ, թե որն է ըստ մեզ, որն է այդ սահմանները մեր պատմական հայրենիքի։ Ասում ենք, որ հայերի պատմական հայրենիքը հայկական լեռնաշխարհն է։ Այստեղ կազմավորվել եւ իր պատմական ուղին է անցել հայ ժողովուրդը։ Հայկական լեռնաշխարհի սահմանները ձգվում են Սև ծովի հարավից մինչև Կասպից ծով, սահմանազատվելով լեռնաշղթաներով։ Նաև այստեղ մենք երեխաներին սովորացնում ենք, որ հայկական լեռնաշխարհի ամենաբարձր լեռը Մասիսն է կամ Մեծ Արարատը։ Եվ սենց կարևոր բաներ, որի հետ կապված դուք գայս եք մեզ եք մեղադրում, իսկ մենք ներդրել ենք առարկայ երեխաներին սովորացնում ենք որն է դա։ Դրա համար մի փնտրեք։ Դուք այս հավաքական ընդդիմությունը ձեր սիրած ասած, պարոն Կարապետյան, մեզ 5 տարի մեղադրել է 42,000 կիլոմետր տարածքով հայրենիքը ընդամենը 29743 դարձնելու մեջ, ասում եք այո, հաստատում եք։ Ու եկել եք այստեղ ասում եք երկու իրականություն կա պատմական Հայաստան, կա իրական Հայաստան։ Պատմական Հայաստանը մենք կիսում ենք այլ ժողովուրդների հետ։ Ճիշտ բաներ եք ասում։ Ես ձեզ ասեմ, ձեր հռետորաբանությունը այն էության հետ, որը դուք ներկայացրել եք տարիներով, շատ է տարբերվում։ Ախր այդ երկուսը իրար հետ մի տեսակ չի խոսում։ Եթե գալիս եք ասում եք դուք 42,000-ից սարքել եք 29743 ու նաև այստեղ հայտարարում եք որ դուք չունեք տարածքային պահանջ, բայց միևնույն ժամանակ մեզ մեղադրում եք ու քաղաքական դիվիդենդ եք սարքում այդ ամեն ինչը, սա իրար հետ չի խոսում։ Պետք է ազնիվ լինել եւ ասել այն, ինչ ասել եք։ Շնորհակալություն։